Սկվելն է օգնելու, որ մենք, որ հայրենիքի իրավունքը դա մեր անքակտելի իրավունքն է, որ մենք Արցախի ու Հայաստանի տերերն ենք, եւ հենց այս բռունցքով պիտի նորից կարողանանք Արցախը վերադարձնել այն հայինն է, եւ որևէ այլ մեկը չի կարող այնտեղ ապրել։ Սիրելի հայրենակից եւ հանուն մեր արդար պայքարի հաղթանակի զոհվեցին քաջ հայորդիներ, ովքեր իրենց անօրինակ խիզախությամբ ու սխրանքով գրեցին հայ ժողովրդի նորագույն պատմության հերոսական էջերը։ Այս խորհրդանշական օրը խոնարհվում ենք հայրենիքի պաշտպանների եւ ազգի նվիրալների առջեւ, ոգեկոչում մեր բոլոր մարտիրոսների հիշատակը 36 տարի առաջ 1988 թվականի փետրվարի 20-ին հայ ժողովուրդը ոտքի ելավ հանուն Արցախի, հանուն պետականության եւ հայկականության, հանուն արժանապատիվ ապագայի ու հաղթեց 36 տարի անց։ Այսօր նույն ժողովուրդը կրկին պետք է ոտքի ելնի տեր կանգնելու իր հայրենիքին ու իր հաղթանակին։ 1988 թվականի փետրվարի 20-ը հայ ժողովրդի տարեգրության մեջ մտավ որպես ճակատագրական եւ վճռորոշ օր, որ ազդարարեց արցախահայության ազատ ու անկախ ապրելու անսասան կամքը։ Այն դարձավ համազգային միասնության եւ անպարտելի ոգու զարթոնքի խորհրդանիշ։ Սկիզբ առավ օտարի լծի դեմ ամբոստացման համաժողովրդական ալիք, որը վերածվեց ազգային ազատագրական շարժման եւ մեր ազգային պետականության վերակերտման ժողովրդավարության արժեքներին եւ միջազգային իրավունքի նորմերին ու ծրագրերին համապատասխան։ Այն իրողությունը, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում, մինչև 2018 թվականը ընդունվում էր գրեթե ողջ միջազգային հանրության կողմից։ Սակայն Ադրբեջանի հանցագործ ռազմաքաղաքական ղեկավարությունը ջանք չէր խնայում էթնիկ զտումներ իրականացնելու եւ բիրտ ուժով Արցախը հայաթափելու համար։ Հանցագործ Ալիևը, օգտվելով միջազգային հանրության անտարբերությունից եւ Հայաստանի Հանրապետության վարչապետի ապազգային պարտվողական, իսկ երբեմն կամ ավելի հաճախ անտրամաբանական քաղաքական վարքագծից 2020 թվականի աշնանը Թուրքիայի հետ միասին սանձազերծեց պատերազմ մի ողջ ժողովրդի նկատմամբ, միայն այն բանի համար, որ մենք հայ ենք։ Մարդկության դեմ հանցագործությունը իր շարունակությունն ունեցավ 2023 թվականին, ինչին կրկին լուր հետևում էր միջազգային հանրությունը, հետևում էին Հայաստանի իշխանությունները։ Ավելի քան 9 ամիս պաշարման մեջ պահելով 120 000 հայերի, խափանելով Հայաստանից Արցախ մտնող էլեկտրագիծը, գազատարը, ճշնամին զրկանքների ու տառապանքների ենթարկեց մարդկանց։ Իրականում Շատ-շատերը միգուցե այստեղ ինչքան էլ փորձում էին պատկերացնել, չէին կարող պատկերացնել այն դաժան իրականությունը, ինչի մեջ մենք էինք, բայց որևէ կերպ դրանից չէինք ընկճվում, որովհետև յուրովի էինք հասկանում, մենք դա որպես պայքար էինք հասկանում, դա մենք որպես պատերազմ ընդունել էինք եւ պատերազմում էինք այդ կերպ, բայց մենք ընդամենը 120 000 էինք թուրք-ադրբեջանական տանդեմի ու Հայաստանի Հանրապետության ապազգային իշխանությունների քայլերի դեմ։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին իր ոչրագործությունը
հասցրեց Բաքվի բռնապետը տրամաբանական ավարտին։ Ցեղասպանության սպառնալիքով Արցախը հազարամյակների պատմության մեջ առաջին անգամ հայաթափվեց։ Հայաթափվեց, քանզի Արցախին կտրել էին մայր Հայաստանից։ Հայաթափվեց, քանզի Հայաստանի իշխանությունները հրաժարվեցին արցախահայության պահանջատիրության իրավունքից։ Հայաթափվեց, քանզի որոշեցին, որ Արցախը այլևս Հայաստան չի եւ վերջ։ Ու ցավոք սրտի իրականացավ տարիներ շարունակ իմ հնչեցրած կանխատեսումը։ Չի կարող լինել ազատ Արցախ առանց հզոր Հայաստանի։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս օրհասական պահին ամենից շատ մեզ պակասում է մեր միասնականությունը, որի միջոցով միայն կարելի է հասնել բոլորի սրտում անթեղված երազանքին՝ վերադարձ մեր օջախներին։ Այսօր Արցախից բռնի տեղահանված ավելի քան 150,000 արցախցի ամեն օր արթնանում է տուն վերադառնալու երազանքով։ Այո, իհարկե, Հայաստանը մեր հայրենիքն է, բայց մեր արմատները Արցախում են, մեր քաջորդիների, մեր ծնողների աճյունները այնտեղ են ամփոփված։ Արցախի հարցը տարածքային վեճ չէ, պետության ամբողջականության հարգել չհարգելու հարց է, այն մի ողջ բնիկ ժողովրդի ապրելու իրավունքի հարց է։ Ոչ ոք չի կարող, վստահ եղեք, եւ ես եմ վստահ, ոչ ոք չի կարող այս հարցը փակել, քանի դեռ կա գետ մեկ հայ, որն ուզում է ապրել իր պապենական հողում։ Արցախի հարցը հայի բաց նյարդն է, եւ ոչ ոք չի կարող դիպչել նրան, եւ ոչ ոք չի կարող փակել այն, քանզի այն մեր գենի մեջ է։ Եկեք բարձրացնենք բռունցքները։ Արցախ! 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 Արցախ!